վազնում եք կամ շատ երկար քայլում եք, պատճառը որ դուք ցավ ունենաք այս մասը, կարող եք կապ եւ այս մասաժի անենք այս մասի վրա, քամփ մասաժի վրա։ So այս դաստակի մասը դուք ենք տալիս եւ կարողանում ենք շատ կամաց ձևով այս մասը շատ կամաց կերպով, բայց ուժեղ ձևի բերենք ցավ, եւ այսի պատճառը այնու որ այս քամփ մասը ակտիվ է։ So այս քամփ անելով active and on muscle. Here on the shoulder, you pump and like pumping on you. Plus to make each muscle, make the ash hard to make your brain. Make each pop guts to make muscle. Normal pink on you, Miss Sybil. Twist in chainum harinum. Twist active good direction of make a scum and use it hagarak.